Արդեն 10 տարի է քննությունները կազմակերպում են գնահատման եւ թեստավորման կենտրոնի կողմից։ Հանդիսանալով միջնորդ օղակ, այս մարմինը պատասխանատու է քննությունների կազմակերպված ու օբյեկտիվ անցկացման համար։ Այս տարի որոշ փոփոխություններ կան ընթացակարգում։ Տարիներ շարունակ 12-րդ դասարանների ավարտական քննությունները անց են կացվել հենց դպրոցներում եւ ստուգվել են դպրոցներում, չնայած որ տրամադրում ենք թեստերը մենք։ 9-րդ դասարանում երկու քննությունը՝ հայոց լեզու գրականություն եւ մաթեմատիկա քննությունները անցկացնում եւ ստուգում էր գնահատման թեստավորման կենտրոնը տարիներ շարունակ, իսկ մնացած 3 առարկաները էլի անցկացվում եւ ստուգվում էին դպրոցներում, սակայն այս տարի փոփոխություն եղավ հենց 9-րդ դասարանի քննություններում, այսինքն հայոց լեզու եւ գրականություն եւ մաթեմատիկա առարկաները այս տարի եւս կանցկացվեն դպրոցներում, այսինքն էլ չեն լինի քննական կենտրոններ, որտեղ 9-րդ դասարանցիները կենտրոնացված էին հանձնում քննությունները եւ այլևս չենք ստուգի մենք, բայց խոսքը այս տարվա մասին է, հուսով եմ մյուս տարի արդեն այդ խնդիրը լուծված կլինի։ Նշված փոփոխությունները կատարվել են ապրիլյան դեպքերի հետ կապված։ Կոնկրետ հենց քննական կենտրոններ էին, հենց Թալիշի դպրոցը քննական կենտրոն էր եւս, եւ որպիսի մենք ինչքան հնարավոր է ավելի քիչ լինեին խնդիրները, որպիսի երեխաները, ընտանիքները դեռ տեղից տեղ էին տեղափոխվում, իսկ հետեւել անընդհատ ու գտնել, որ աշակերտը որտեղ էր, ուղղակի ֆիզիկապես հնարավոր չէր, ու հնարավորինս ինչքան հնարավոր մենք ճշտումներն արել ենք, որպիսի կարողանանք այդ երեխաներին եւս ապահովել թեստերով, բայց կանցկացվեն դպրոցներում եւ կստուգվեն դպրոցներում։ Որևէ դպրոցական գործընթացից դուրս չի մնալու, ով որ դպրոցում սովորել է, այնտեղ էլ քնություն է հանձնելու։ Բոլորի տեղերը ճշտված են, բոլորի համար թեստերը դրված են, որևէ երեխա չի մնալու առանց թեստ, որևէ երեխա չի ունենալու պրոբլեմ։ Այսինքն Թալիշից երեխաներ կան, որ Ստեփանակերտում են, դե միասնական քննությունները այսպես թե այնպես էստեղ են հանձնելու, իսկ ավարտական քննությունները, որ երեխան հիմա որ դպրոցը որ հաճախում է, ինքը հենց այնտեղ էլ հանձնելու է, որտեղ մենք արդեն բոլորի համար ապահովել ենք, բոլորին ապահովել ենք թեստերով։ Խոսքը միասնական քննությունների մասին չէ, դրանք կենտրոնացված կազմակերպելու են մայրաքաղաքում։ Խոսքը միայն 9-րդ դասարանի քննությունների մասին է։ Միասնական քննությունները ոնց եղել են, լինելու է եւս այս տարի նույն ձևով, այսինքն մենք ունենք, արդեն ստեղծված են 6 քննական կենտրոններ, Արցախի պետական համալսարանն է համար 1 հիմնական դպրոցը, համար 2 հիմնական դպրոցը, համար 7 հիմնական դպրոցը եւ 8 ու 11 ավագ դպրոցները մեր քննական կենտրոններն են լինելու, որտեղ մենք 800-ից ավել դիմորդներ ունենք գրանցված։ Քննությունների օբյեկտիվ ընթացքի համար բոլոր պայմանները ստեղծված են՝ տեխնիկական եւ վերահսկման։ Ծնողները եւ բոլոր հետաքրքրվողները ողջ ընթացքին հետեւելու հնարավորություն կունենան։ Ամբողջ դահլիճում տեղադրված են տեսախցիկներ։ Այնուհետև դրված է դրսում մեծ էկրան, ծնողները կամ այն մարդիկ, ում հետաքրքրում են քննությունները, իրենք կանգնած այնտեղ տեսնում են բոլոր անկյունները, ամբողջ դահլիճը տեսնում են, այսինքն ցանկացած բան, որ կատարվում է ներսում, դրսում տեսանելի է։ Մարինա Մկրչյան, Արտավազ Գրիգորյան, օր։